να απահովվի։ Շնորհակալ եմ հաջորդը։ Իսկ հանրայական համար 10 ներկայացնել մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման նախագծային աշխատանքների ժամանակացույցը։ Պարոն քաղաքապետ, գիտենք, որ մետրոյի կառուցումը տևական տարիներ տևող գործընթաց է լինելու, նախնական գնահատումով մինչև 30-31-32 թվական։ Ըստ էության, սա խոշորացված ժամանակացույցն է, որը նաև Հանրային Ներդրումային Կոմիտեի շրջանակներում քննարկվել է վարչապետի ղեկավարությամբ կայացած նիստում վերջերս, բայց այստեղ մենք ունենք նաև սա այն ժամանակացույցն է, որով հաշվի են առնված կրկին բոլոր հնարավոր ռիսկերը, ընթացիկ շեղումները եւ այլ եւ այլն, բայց մենք ունենք 24-25 թվականների համար կազմված ավելի դետալացված աշխատանքային, այսպես ասած, ծրագիր ժամանակացույց, որով հիմա փորձում ենք առաջ ընթանալ։ Եվ այս ժամանակացույցը պետք է կրկնվեմ, էապես կախված է լինելու նրանից, թե ֆինանսավորման աղբյուրը ի վերջո որն է հաստատվում։ Մենք Հանրային Ներդրումային Կոմիտեի արձանագրությունը արդեն պաշտոնապես ստացել ենք։ Հանրային Ներդրումային Կոմիտեում որոշում է կայացվել, որ մետրոյի Աջափնյակ կայարանի IRR-ի եւ IRR-ի հաշվարկը անենք, այսինքն տնտեսական արդյունավետության նորման գնահատենք, եւ մեկ անգամ եւս Հանրային Ներդրումային Կոմիտե գնանք ծրագիրը հաստատելու եւ ֆինանսավորման շուրջ բանակցելու առումով։ Այս պահին այդ աշխատանքներն ենք իրականացնում մեր ռեսուրսներով, ցիկի, եւ հույս ունենք հնարավորինս շուտ ավարտել, չգիտեմ, ամենաուշը օգոստոսին, հաշվի առնելով նաև արձակուրդային սեզոնը եւ այլ եւ այլն։ Երբ մենք ունենանք ներդրումային ծրագրի հաստատումը, մենք ընթացքում արդեն աշխատում ենք ՀՏՑ-ի որոշման վրա, դրա իրականացումն է, պասպորտակնություն, երաշխիքների ժամկետների երկարաձգում, որը արդեն շուտով կներկայացվի ձեզ, ստորագրման ստացել ենք մետրոյի Պրոտրանսի առաջարկությունը։ Շմատ փորձակնությունը ընթացքում է եւ հույս ունենք ավարտել արդեն հոկտեմբերին։ Հետո կունենանք պետական համալիր փորձակնության ժամանակահատված, արդեն 25 թվականն է ընկնում, եւ հիմնական մրցութային գործընթացները արդեն 25 թվականին պետք է կարողանանք ավարտին հասցնել, որպեսզի մյուս տարեկեսին շինարարության մեկնարկը տրվի։ Սա կարելի ասել օպտիմիստական, ռեալիստական սցենարն է, եւ ելի կրկին կախված է լինելու ֆինանսավորման աղբյուրից, այն տրամաբանությամբ, որ եթե որոշում կայացվի միջազգային միջոցներով ֆինանսավորել ծրագիրը, ապա այստեղ արդեն շեղում ենք ունենալու բանակցությունների, վարկային կամ դրամաշնորային համաձայնագրերի շուրջ բանակցությունների հետ կապված։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Բաբայան։ Ինձ մոտ անկեղծ ասած մի հարց է առաջանում, որովհետև նախագծով, որքան որ ես հիշում եմ, ընդամենը 4 տարի է նախատեսվում շինարարության համար, այսինքն նախագծով նախատեսված ժամկետը 4 տարի է շինարարության։ Հիմա եկեք մի հատ հասկանանք, որովհետև նախագիծը տենց բավականին ծավալուն մեծ փաստաթուղթ էր, ինքը տենց այն տրամաբանական ժամկետներում, որում որ պայմանագիրը կնքվել էր, իրականացվեց, հələ մի քիչ էլ նույնիսկ շուտ հանձնեցին այդ մարդիկ։ Ինձ համար անկեղծ ասած մի քիչ տարակուսել է փորձակնությունների այսքան երկար տևող process-ները, եթե դրանք ինչ-որ հիմնավորում եւ բացատրություն ունեն, որովհետեւ ընդհանրապես այնց կես տարի չպետք է տևեր, եթե կարողությունը առկա է, կարողություն չկա, կարող է, եւ ուզում եմ հասկանալ փորձակնության արդյունքում մենք նախագծի պոտենցիալ վերանայում իրականացնելու ենք, թե ոչ, որովհետեւ ասենք ուզում եմ հասկանալ, ինչ որ մարդիկ ուղակի ծանոթանում են փաստաթղթին, հետո տենց ֆիքսում են, որ վերջ, անցնում ենք առաջ, թե ինչ որ մեկնաբանություն է լինելու, մենք էլ նախագծողին ասելու ենք փոփոխություններ իրականացրեք։ Փորձակնության տրամաբանությունը դա էլ ենթադրում է, որ եթե կլինեն դիտարկումներ, առաջարկներ, ապա պիտի հետ վերադառնանք եւ նախագիծը վերջնականացնենք ըստ այդ փորձակնության
մենք բարձ փորձակնություն ենթադրում ենք, որ օգոստոսին կավարտենք։ Այո, այո։ Շմագը ընթացքի մեջ է։ Ընթացքի մեջ, այո։ Ու եւս 4 ամիս տևելու է շմագը։ Նո, այո, այդպես է երկար է տևում։ Այստեղ մենք օրենսդրական նաեւ ժամկետներ ունենք, որը որ հնարավորություն է տալիս մարդկանց այդ ժամկետները ուտիլիզացնել։ Լիարժեք։ Բայց իհարկե մենք էլ ակտիվորեն, այսպես ասած, փորձում ենք հաշվել։ Ամեն դեպքում շինարարության համար նախատեսված ժամկետը 4 տարի է ըստ նախագծի։ Ենթադրվում է, որ շինարարության մեկնարկից հետո 4 տարում պետք է ավարտվի։ Եկեք մենք այդ հավելյալ վատատեսական սցենարներ չքննարկենք, որովհետև ինչքան տենց վատատեսական սցենարներ քննարկենք, այդ տրամաբանությունն էլ կունենանք իրական կյանքում։ Եկեք ֆիքսենք այն ժամկետը, որը որ նախատեսված է նախագծով, դա 4 տարին է։ Սա մեկ։ Երկրորդը, հաջորդ տարվա համար միջնաժամկետ ծախսային ծրագրերում հաստատվել է ընդամենը 6 միլիարդ դրամ։ Ես ուզում եմ հասկանալ, մենք այստեղ քննարկում ունեցել ենք ֆինանսների նախարարության հետ, չենք ունեցել, որովհետև ոնց որ թե քաղաքական որոշումը կա, որ իրականացնում ենք ծրագիրը, եւ եթե իրականացնում ենք, 6 միլիարդը բավարար չի լինելու միջնաժամկետ ծախսային ծրագրերում։ Այո, չի լինելու, ֆինանսների նախարարության հետ քննարկումները հանգում են նրան, հանգում են ներդրումային կոմիտեում ծրագրի հաստատմանը ըստ էության, երբ որ ծրագիրը վերջնական կհաստատվի եւ այսպես ասած ուղեցույց կտրվի, որ նախատեսել ես քան ռեսուրսներ, այդտեղ արդեն մենք կմտնենք գործնական փուլ ֆինանսների նախարարության հետ։ Սա է ամբողջ, այսպես ասած, հավի ձևի պատմությունն է լիքը։ Շատ լավ, բայց ամեն դեպքում այս շատ կարևոր արձանագրումներ են հետագայի համար, որովհետև մենք ունենք տրված խոստում Աջափնյակի կայարան կառուցման, այդ կայարանը կառուցվելու է, եւ կարծում եմ մեր հիմնական խնդիրն է տեխնիկական բոլոր խնդիրները, ֆինանսները, փորձակնությունները եւ մնացյալ բոլոր հարցերը, Տիկին Բաբայան, նաեւ ձեր առաջնային խնդիրն է պրոակտիվ լինել մեր կառավարության գործընկերների հետ, որպեսզի այդ բոլոր հարցերը ճիշտ ժամանակին ճիշտ տեղում լուծվեն։ Եվ երբ որ պետք է, ես միջամտեմ, Տիկին Բաբայան, խնդրում եմ ինձ պարբերաբար տեղյակ պահեք, որովհետև սա չի կարելի, այսպես ասած, տենց բյուրոկրատական ընթացքին թողնել, որովհետև ինքը այտենց դանդաղ իր մահով կմահանա, եթե այդ ընթացքով գնանք։ Հետևաբար մենք պետք է պրոակտիվ լինենք։ Այո։ Շնորհակալ եմ հաջորդը։ Հանրապետության համար 12